Բարև բոլորին։ Լուսինն անցնում է Կարիճ նշան ապրիլի 23-ին ժամը 16:25-ից մինչև ապրիլի 25-ի գիշեր լույս 26 ժամը 02:37։ Լուսինը Կարիճում դա Մարսի տունն է, առնականության, պատերազմի եւ կռվի տունն է։ Լուսինը Կարիճ նշանում դա հավելյալ գիրք է, նաեւ շատ խորթավոր։ Այս օրերին կարող են շատ լինել գիրք, խանդ, ագրեսիա, իշխանություն եւ հաղթելու ցանկություն։ Այս օրերին հանցագործներն իրենց շատ դժվարությամբ են կառավարում։ Նրանք կարող են հակված լինել ծայրահեղությունների։ Նաեւ ավելի շատ կլինեն վեճեր եւ հոգեբանական ճնշումներ։ Ովքեր համարձակություն չունեին որևէ բան սկսելու համար, ապա այս օրերին շատ ճիշտ ժամանակն է սկսելու համար, քանի որ այսօր կլինեք ավելի քաջ եւ վճռական։ Մարսը դա մարտիկ է, հզորություն, ուժ։ Այդ իսկ պատճառով այս օրերին բոլորն այդպես կլինեն։ Աշխատանք եւ կարիերա։ Այս օրերին ոչ թե կակտիվանան միայն պայքարողներն ու հանցագործության հակվածները, այլ նաեւ ուժային կառույցներում ներգրավվածները, զինվորական, ոստիկան եւ անվտանգության կառույցները։ Մարդկանց մոտ կավելանա հետաքրքրություն մոգության, թուղթ ու գիր անելու եւ գաղտնի էզոտերիկ գիտությունների նկատմամբ։ Այսօր չարագործների համար բավական աշխատանք կլինի, բայց ասեմ, որ այդ ամենը չի ազդելու դիմացինի վրա, այլ պտտվելու է դեպի ձեզ։ Նաև ովքեր որ ցանկանում են անել դա, պտտվելու է դեպի այդ մարդը, քանի որ այսօր ուժն է իշխում։ Արվեստագետների համար այս օրերը շատ բարենպաստ են։ Այս օրերը այդքան էլ բարենպաստ չէ ուսուցիչների համար։ Աշակերտներն ավելի շատ հետաքրքրի սիրային հարաբերությունները եւ դաժան կատակները։ Ֆինանս. Այս օրերը խիզախ մարդկանց օր են, ինչպես նաև մեծ կապիտալ ունեցող մարդկանց օր։ Այս օրերին կարող եք հանկարծակի կորցնել ձեր ֆինանսները կամ հակառակը շատ ֆինանսական արդյունքներ ունենաք։ Միջին տարբերակ շատ հազվադեպ կարող է լինել։ Այս շրջանը մեծ ռիսկի շրջան է, մարդիկ միշտ ռիսկով մեծ ներդրումներ են կատարում, որը չենք կարող ասել լավ կլինի թե վատ։ Պետք է ռիսկ անել սկսելու համար, ոչ թե ներդրումների։ Եթե ցանկանում եք հաջողության հասնել, ապա մի հապաղեք, եղեք համառ։ Եթե վստահ չեք, ապա թույլ տվեք դրան կանեն ուժեղ մարդիկ ձեր փոխարեն։ Այսօր կարող եք գնել բաժնետոմսեր, բայց ապացուցված, վստահելի մարդկանցից։ Կարող եք նաև գնել մետաղյա իրեր, սպորտային մեքենա, մշամարտի պարագաներ, էզոտերիկ գրականություն եւ արվեստի գործեր։ Սեր եւ հարաբերություններ։ Երբ լուսինը կարիճում է, ապա սերն ամենակրքոտն է եւ անկանխատեսելին։ Այն կարող է բերել եւ երջանկություն եւ ցավ։ Շատ դժվար է կառավարել այս քանի օրերին։ Այս օրերին սկսված սիրավեպը տևում է շատ երկար, եթե առաջին օրը կլինի հետաքրքիր միմյանց հետ։ Այնուամենայնիվ երկու զուգընկերներն էլ կարող են միմյանց հրահրել եւ էմոցիոնալ տանջել։ Սա է կարիճի սերը։ Սա կարելի է ասել լուսնի ամենախանդոտ դիրքն է։ Երբեմն զույգերն առանց պատճառի կարող են խանդել միմյանց, բայց վերջում հարաբերությունները վերականգնվում են շատ արագ։ Հին ժամանակներում այս օրերին փակվում էին սիրո տաճարները։ Ինչպես են իրենց դրսևորում երեխաներն այս օրերին։ Այս օրերին երեխաներին դժվար է կառավարել։ Իրենք հակված են անել ամեն ինչ։ Հաճախ դառնում են շատ ագրեսիվ։ Ովքեր տանն ունեն դեռահասներ, ապա իրենք կարող են հանկարծակի, ինչպես ասում են, բռնկվել ամեն մի խոսքից եւ արարքից։ Երեխաներին սովորեցրեք կառավարել իրենց վախերը, թուլությունները, ագրեսիան, որպեսզի զգան ինքնատիրապետման դրական կողմերը։ Կարող եք երեխաներին տանել որևէ մարտարվեստի կամ որևէ սպորտի։ Դեռահասները լավ կլինի զբաղվեն որևէ սպորտով, որպեսզի այդ ագրեսիան եւ ուժը այնտեղ հենց սպառեն։ Այս օրերին փորձեք ձեր երեխաների հետ չվիճել։ Դա ամենասխալ բանը կլինի։ Նա կհեռվանա ձեզանից։ Այդ օրերին միայն հարկավոր է ցույց տալ ձեր խնամքը երեխաներին եւ ձեր սիրելիներին նույնպես։ Եթե պետք է ցույց տաք ձեր սերը, ապա միաժամանակ բոլորին պետք է տաք, քանի որ կարող են խանդի դրսևորումներ լինել։ Սանրվածքներ կարիճի ժամանակ։ Այս օրերին բոլոր տեսակի սանրվածքները կարող են եւ դրական լինել, եւ բացասական։ Կարիճի ժամանակ անկանխատեսելի են։ Ավելի շատ դրանք կարող են ազդել ձեր անձնական կյանքի եւ հակառակ սեռի հետ հարաբերությունների վրա։ Մաշկի խնամք։
Այս օրերին ձեր գեղեցկության համար շատ ժամանակ հատկացրեք։ Գնացեք մերսումների։ Նաև ջրային տարում ծնվածների համար օգտակար կլինի մկանների եւ հյուսվածքների խորը տաքացումը։ Ցուլերը պետք է ուշադրություն դարձան իրենց պարանոցին, դեկոլտեի հատվածին։ Կույսերն ու երկվորյակները կարող են դեմքի մաշկի երիտասարդացմամբ զբաղվել եւ հարթեցնեն նուրբ կնճիռները։ Կոսմետիկ բուժումը պետք է լինի ծծմբի եւ յոդի հեմեոպաթիկ պատրաստուկների օգնությամբ։ Խոյերը եւ առյուսները կարող են խորը դեմքի մաքրում անել։ Հարկավոր չէ օգտագործել քսուկներ, որոնք պարունակում են հորմոնալ հիմունքներ, արհեստական որևէ միջոցներ։ Հարկավոր չէ նաև նոր իրեր գնել ձեր զգեստապահարանի համար, ինչպես նաև կենցաղային իրեր։ Կարող եք գնել որևէ թալիսմաններ, քարեր եւ ամուլետներ, բայց որ դուք ձեր էներգիայով ակտիվացնեք։ Մի գնեք արդեն իսկ որևէ մեկի էներգիայով քարեր կամ որևէ իրեր։ Նման օրերին մարդիկ հակված են հագնելու սև կամ մուգ երանգի հագուստներ, բայց ավելի վառ աքսեսուարներ եւ շրթներ են օգտագործում։ Այս օրերին միշտ սկսում են գայթակղել հակառակ սեռի ներկայացուցիչներին, կարծես դառնում են վամպիրներ։ Կոսմետոլոգիա. օգտակար կլինեն որևէ յուղերով մերսումներ, հնարավորին դեպքում նվազեցրեք ջրային մաքրումները, օգտագործեք մաքրող քսուկներ։ Խուսափեք սպիրտային լուծույթներից, քանի որ նա ավելի է յուղոտացնում ձեր դեմքի մաշկը։ Սկզբում հավաքում է բոլոր յուղերը, այնուհետև ավելի է շատացնում, քանի որ օրգանիզմում հակառակ ռեակցիա է տեղի ունենում եւ սկսում է տալ ավելի յուղայնություն, որի դեպքում արդեն ավելի կդժվարանաք ազատվել դրանից։ Դա միայն շատ չոր մաշկի համար է լավ։ Ինչպես նաև կարող եք որոշ պրոցեդուրաներ անել պարանոցի եւ դեկոլտեի հատվածում։ Կարող եք նաև տաք եւ սառը կոմպրեսներ դնել։ Այգեգործության համար խխունջների դեմ պայքարի ժամանակն է, ինչպես նաև կարող եք տնկել լոլիկ, վարունգ, դդմիկ, ծաղկակաղամբ եւ լոբի։ Կարող եք նաև հողը թուլացնել եւ ջրել։ Պտղատու ծառերի էտում եւ պատվաստում աջող լուսնի ժամանակ ծառերը չի կարելի կտրել։ Առողջություն, ուշադրություն դարձրեք սեռական օրգաններին, ուղի ղաղիկին, հետանցքին, միզածորանին, սեռական գեղձերին, ձվարաններին, շագանակագեղձին։ Այս օրգաններում վիրահատություններ չի թույլատրվում այս երկու օրը, քանի որ իրենք ամենաթույլն են։ Այսքանը սիրելիներս, ձեզ հաճելի օր եմ մաղթում։